Ձեր հետ կապված, որ դուք հանդիպել եք Սարսարքսյանի հետ Բաղրամյան 26-ում։ Նա ասաց, որ հանրությունն է գնահատականը տալիս եւ գնացեք խոսեք հանրության հետ, տեսեք թե ինչ են կարծում Լյուդմիլա Սարգսյանի քայլի մասին։ Հանրություն ասելու Լևոն Զուրաբյանը նկատի ունի հակամերձ շրջանակները։ Միայն այդ շրջանակը։ Կարծում եմ, այո, որովհետեւ ես գիտեմ նաեւ այլ կարծիքներ։ Իսկ ինչ վերաբերում է գնահատականներ տալուն կամ չտալուն, այն գնահատականը, որ տվել են, արտահայտվել է 4-րդ իշխանություն, ինքնիշխանություն թերթում, եւ արտահայտվում է ժամանակ առ ժամանակ իրենց ուրեմն հովանու ներքո գտնվող կայքերում իրենց, այսպես ասած, վերլուծաբանների գնահատականների տեսքով։ Հետևաբար ոչ մի խնդիր չունի։ Լևոն Զորաբյանն ասում է, որ նրանք, ովքեր գնացել են Բաղրամյան 26, այսպես ընդհանրական ասում էր, որ գնացել են Սերգ Սարգսյանի հետ բազարի, որպեսզի հաջորդ ընտրություններում, հաջորդ խորհրդարանում ունենան իրենց 1-2 մանդատը, հա, մանդատի հարց են։ Կասեի, որ շատ բան կարելի էր հիշեցնել, բայց ես դա չեմ անում։ Իսկ ինչ վերաբերում է Լևոն Զուրաբյանին, նա վերջին հեղինակությունը չի ինձ համար, որ նա կարծիքը իմ վրա ճնշող լինի կամ որոշիչ լինի։ Կակուսակցություն, կակուսակցության վարչություն եւ այդ վարչության որոշումներով է, որ ես առաջնորդվում եմ։ Իսկ մանդատի հարցեր Սարգսյանի հետ հանդիպում ինչքանով կարող է լուծել։ Տեսական է համարում դա, որ կարելի է տարի ու կես առաջ ինչ-որ բան պայմանավորվեն, որը կարող է վերջնական, ասենք, որոշում լինել, կամ ոնց կարող ես հենց առաջին հանդիպման, որ գնում ես կոնկրետ խնդրի շուրջ, դուք ես թույլ տալ ինչ-որ բաների շուրջ խոսել, բացի սահմանադրությունը։ Հետևաբար, որպեսզի արդարացնեն իրենց հրապարակումը օրեր առաջ, դեռ երբ մենք որոշում չունենք, հիմա ստիպած նման ձևակերպումներ են տալիս։ Ես էլ թեթև եմ տալու։